Բարև ձեզ, սկսում ենք Նեմեսիս հայրենիք չունենք կորցնելու մեր հերթական հաղորդաշարը։ Ինչպես միշտ բոլոր հաղորդումները ես սկսում եմ հայոց պատմությունից մի դրվագ պատմելով ձեզ։ Այսօր պայմանավորված մեր հյուրի հետ ես կպատմեմ ձեզ Զաբել Թաքուի մասին։ Զաբել Թաքուին եղել է Կիլիկյան Հայաստանի թագուհիներից մեկը։ 1045-ին Բագրատունների թագավորության կործանումից հետո շատ չանցած հայերը հեռավոր Կիլիկիայի միջերկրական ծովի հյուսիս-արևելքում ստեղծեցին հայոց պետականություն, Կիլիկյան հայկական իշխանություն, որը 1198 թվականին Լևոն II մեծագործի միջոցով վերածվեց թագավորության։ Լևոն II այդ թվականին օծվեց հայոց թագավոր, պետականությունը վերականգնվեց, Կիլիկիան դարձավ տարածաշրջանի ամենաազդեցիկ պետություններից մեկը։ Լևոն II դիվանագիտական կապեր հաստատեց ոչ միայն հարևան բոլոր մահմեդական ժողովուրդների, ինչպես նաև խաչակրաց պետությունների հետ, այլև եվրոպական երկրների, խաչակիր արքաների, հատկապես Ֆրիդրիխ II Շիկամորուսի հետ, որն էլ խոստացել էր Լևոնին թակ տալ։ Լևոն II կառավարեց մինչև 1219 թվականը։ Նա մահացավ, առուզավակ չուներ։ Նրանից հետո գահը ժառանգելու էր նրա դուստրը, Զաբելը, որը այդ ժամանակ մանկահասակ էր։ Եվ երկիրը կառավարում էին խնամակալները, Կիլիկիայում նրանք կոչվում էին պայլեր, բայց պետք էր անհապաղ լուծել գահակալության հարցը, գահաժառանգության հարցը եւ 1222 թվականին Զաբելին ամուսնացրեցին հարևան Անտիոքի Դուքսի որդի Ֆիլիպի հետ։ Զաբելը այդ ժամանակ մանկահասակ էր, 7 տարեկան էր, ամուսնացան, հանուն հայրենյաց։ Ֆիլիպը խոստացել էր հարգել հայերի իրավունքները, հայերի սովորությունները, հայերի կրոնը, որտեղ մենք առաքելական եկեղեցու հավատացյալներ ենք, իրենք կաթոլիկ էին։ Բայց Ֆիլիպը գալով պալատը լցեց կաթոլիկ հոգևորականներով և սկսեցին թալանել հայոց գանձարանը։ Հայոց ավականին շատ դժգոհ դրանից, Ֆիլիպին նետեց բանտ, հետո այնտեղ նա մահացավ։ Հայոց գահը նորից մնաց թափուր։ Պետք էր Զաբելին ամուսնացրել, արագ լուծել այդ հարցը եւ 1226 թվականին Զաբելին ամուսնացրեցին Կոստանդին Սպարապետի որդու Հեթումի հետ։ Իդեպ Կոստանդին Սպարապետը պայլերից խնամակալներից մեկն էր։ Հեթումի հետ ամուսնացրեցին, Զաբելը չէր ուզում Հեթումի հետ ամուսնանալ, նա դեռ Ֆիլիպին սիրում էր, նա փախավ պալատից, դիմադրեց եւ այլն, բայց վերադարձավ պալատ հանուն հայրենյաց եւ այստեղ ուզում եմ նշել Վարդգես Սուրենյանցի Զաբել Թաքու վերադարձը հայոց գահին կտավը։ Զաբելը չէր սիրում Հեթումին, բայց հրաշքը կատարվեց, նրանք ամուսնացան, ամուսնությունից հետո նրանք այնպիսի սիրով ամուսիններ էին, որ բոլորը նայում էին եւ նրանցից օրինակ էին վերցնում։ 25 տարի նրանք ապրեցին միասին, 25 տարվա մեջ ունեցան 8 զավակ։ Ասում են խորագետ եւ իմաստուն Թաքուի հետ, երբ որ արքան ուզում էր զրուցել կամ խորհրդակցել, նրան գտնում էր գրադարանում եւ նրանք միասին քննարկում էին պետական կարևորագույն հարցերը։ Զաբել Թաքուին հայոց պատմության մեջ եզակի եւ գուցեև համաշխարհային պատմության մեջ բարեգործ թագուհիներից է, որը Սիսում կառուցել տվեց հիվանդանոց անապահովների, կարիքավորների համար։ Այդ հիվանդանոցում ինքը եւ իր դուստրերը աշխատում էին որպես գթության քույրեր, հիվանդանոցում բուժումը, դեղերը, ամեն ինչ անվճար էին։ Իդեպ չմոռանանք ասել, որ Եվրոպայում այդ ժամանակ պետական հիվանդանոցներ չկային։ Բարեգործ Թաքուին ապրեց շատ կարճ։ Մահացավ 1252 թվականին, բայց իր մեծ ավանդը ունեցավ Կիլիկյան պետության հետագա գործունեության մեջ, որտեղ նրա Թաքուհու օրինակը օրինակելի էր բոլոր թագուհիների համար։ Նրանից հետո բոլոր թագուհիները մտածում էին ինչքան օգտակար լինել պետությանը, ինչպես օգտակար լինել պետությանը, ինչքան շատ բարեգործություն անել ծառայելու ազգին հայրենիքին։ Սիրով ներկայացնեմ մեր հյուրին Study for Success ուսումնական կենտրոնի հիմնադիր տնօրեն Դիանա Նազարյան Մեսրոպյանին։ Այն ֆիլմը, որ ասում են գեղեցկուհի, սպորտսմենուհի, կոմերտուհի, հայրենասերուհի, ազգասիրուհի, նժդե հասեր։ Դիանա ջան, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար, շնորհակալություն մեզ հյուրընկալելու համար։ Դուք մեզ համար հետաքրքիր կերպար եք, մենք աշխատում ենք Հայաստանում ապրող հայաստանաբնակ, հետաքրքիր կերպարների հրավիրել հարցազրույցի, դուք հետաքրքիր բացառիկներից մեկն եք, ինչով։
Մենք գտնում ենք, որ դուք հաջողակ մարդ եք, դուք իհարկե կլրացնեք մեր տեսակետը ինչպիսին է։ Ես գիտեմ, որ դուք դպրոցն ավարտելիս դպրոցական ավարտական դասանում մասնակցել եք ռուսաց լեզվի միջազգային օլիմպիադային, շահել եք օլիմպիադայում եւ իրավունք եք ստացել սովորել Մոսկվայի Պուշկինի անվան համալսարանում։ Հետո վերադարձել եք Երևան, իսկ հետո սովորել եք Օքսֆորդում, նախկինների լույս հիմնադրամի ֆինանսավորմամբ, նորից վերադարձել եք Հայաստան։ Ինչու վերադարձաք Հայաստան։ Հնարավոր եղավ ձեր երազանքը կառուցել հայրենիքում, այդպիսի փառահեղ կրթություն ստանալուց հետո գալ Հայաստան։ Սիրով լսում ենք ձեզ։ Նախ երկու խոսք ասեմ, թե ինչու ես որոշեցի ուսանել Օքսֆորդի համալսարանում։ Ես Մոսկվայում համալսարանի 4-րդ տարուց սկսած դասավանդում էի անգլերեն, եւ երբ որ վերադարձա Հայաստան, սկսեցի աշխատանք ման գալ այդ ուղղությամբ, բայց իմ բուհական կրթությունը ոչ թե անգլերեն լեզու է, այլ ռուսաց լեզու, եւ երբ որ տարբեր տեղեր էի դիմում, ինձ ասում էին իդեպ ես ունեի նաև Քեմբրիջի համալսարանից տրամադրվող ուսուցիչների վերապատրաստման սերտիֆիկատ, բավականին հարգված, միջազգային սերտիֆիկատ, բայց երբ որ այստեղ տարբեր տեղեր դիմում էի, ինձ ասում էին, որ ոչ դու դիպլոմ չունես եւ մենք չենք կարող քեզ ընդունել եւ ես սկսեցի մտածել, որ փաստորեն Հայաստանում այդ դիպլոմը թուղթը ավելի են գնահատում, քան քո պրոֆեսիոնալ մասնագիտական փորձը եւ գիտելիքները եւ սկսեցի համապատասխան բուհ փնտրել։ Բացի դրանից ես միշտ գտնում էի, որ եթե մարդն ապրում է մի երկրում, որտեղ այդ լեզվով խոսում են, նրա գիտելիքներն արդեն իսկ առավել են այն մարդուց, ով պարզապես ասենք նույն ռուսաց լեզվի առումով, եթե մարդ ուղղակի Հայաստանում ապրել է եւ շատ լավ սովորել է, բայց չի ապրել երբևիցե Ռուսաստանում, նրա գիտելիքներն այդքան էլ լիարժեք չեն եւ միշտ ձգտել եմ անգլիալեզու երկրում ապրել եւ տարբեր ծրագրեր ուսումնասիրելով հանգեցի այն եզրակացության, որ ես ուզում եմ ուսանել Օքսֆորդում։ Մի անգամից չեմ ընդունվել, բազմիցս դիմել եմ, վերջապես ընդունվել եմ, գնացել եմ, ուսանել եմ, բայց հետաքրքիրն այն էր, որ նույնիսկ առանց այդ դիպլոմը ստանալու ես կարողացա այստեղ գտնել աշխատանքի մասնագիտությամբ եւ բավականին հաջողակ եղա, բայց այնուամենայնիվ Օքսֆորդը արդեն երազանք էր դարձել եւ ես գնացի երազանքն կատարածելու։ Նորից ասեմ, որ հեշտ չի եղել, բավականին դժվար է եղել այդ ուղին, իսկ ինչու վերադարձա Հայաստան։ Ես բազմիցս տարբեր տեղեր խոսեցել եմ այդ մասին։ Ինձ համար, քանի որ ես երկար տարիներ նաև Ռուսաստանում եմ ապրել, ինձ համար ազգային ինքնորոշման հարցը բավականին շուտ է բարձրացվել։ Ինքս իմ մեջ եմ բարձրացրել այն։ Եվ Օքսֆորդում էլ ուսանելուց հետո ես վերջնական եկա այն եզրակացության, որ ոմանք ծիծաղում են, ես ասում եմ, ես տոնածառ եմ։ Այսինքն, այո, ես ունեմ բազմաթիվ մշակույթների էլեմենտներ, ռուսական մշակույթը, Օքսֆորդի ոչ անգլիական, ավելի շատ միջազգային, բայց նաև անգլիական որոշակի տարերով մշակույթ, այդ ամենը ես ունեմ, բայց այդ ամենը իմ վրայի զարդերն են, ոնց որ տոնածառի զարդերը։ Տոնածառը իրականում ինչ է, եղևնի, որը զարդարված է, բայց իր էությունը եղևնի է, իր էությունը զարդերը չեն։ Եթե զույգ զարդերը լինեին եւ այն որոշակի էություն առանցք չունենար, այն կներ ուղղակի զարդերի ինչ որ կույտ։ Եվ իմ առանցքը հայ լինելն է։ Եվ Հայաստանի հայ լինելը։ Ես Հայաստանաբնակ։ Այո։ Ես մեծագույն եւ խորը հարգանք ունեմ մեր Սփյուռքի նկատմամբ։ Օքսֆորդի հայկական համայնքի նկատմամբ։ Նրանք հոյակապ մարդիկ են եւ ահռելի գործ են անում հայաճանաչության համար, հայանպաստ շատ բաների համար, երբեք չեմ մոռանա, ինչպես եմ Անգլիայում, անգլիական եկեղեցում կոմիտաս երգել իրենց հետ եւ բոլոր ապշում էին, թե սա ինչ է, սա ով է, սա ինչ մշակույթ է, սա ինչ լեզու է։ Բայց ես գտնում եմ, որ ցանկացած համայնք սփյուռք, ոչ միայն հայկականը, ես տարբեր սփյուռքերի հետ եմ առնչվել, դա արհեստական երևույթ է։ Արմատախիլ եղած ծառ։ Այո։
ծառ, որը այստեղից տարել են, բայց այնտեղ չի կպել։ Նրանք ոչ այստեղ են, ոչ այնտեղ են, ու իրենք հիմնականում մնում են այն ժամանակահատվածում, որում այստեղից դուրս են եկել։ 90-ականների գնացել։ Իրենք դեռ 90-ականներում են։ 2000-ի սկզբին Եվ նույն ասենք ռուսական համայնքները եթե վերցնենք, որոնք 20-րդ դարի սկզբին գնացել են, ամբողջովին մնում են այդ ժամանակահատվածում, լեզուն էլ չի զարգանում։ Եվ ես հասկացա, որ մեկը այդ ուղին է, եթե ոչ Հայաստանում դառնալ սփյուռք, երկրորդը ուղղակի գնալ եւ ձուլվել, ասել, դե ես հայկական արմատներ ունեմ, բայց ես ասենք անգլիացի եմ կամ ես ամերիկացի եմ, բայց անկեղծ ասեմ, ինձ հպարտությունս թույլ չի տալիս դա անել։ Հայը մնում է հայ, միայն մեր հայկական հողում։ Համաձայն եմ։ Ձյաննա ջան, իսկ ձեր երազանքների համար այսօր Հայաստանը պարարթող է։ Մենք պարտվել ենք, կապիտուլացվել ենք, հայրենիք ենք կորցնում, ահագնում է արտագաղթը, ում հետ խոսում եմ, ում հետ զրուցում եմ, բոլորը պատրաստում են, ոսկեն վաճառում, մեքենային վաճառում, տուն են վաճառում, որ թողնեն փախչեն գնան։ Ու այս պայմաններում երազանքը մնում է նույնը, ապրել հայրենիքում, ծառայել հայրենիքին, ծառայել ազգին։ Գիտեք, ես չեմ ուզում շատ ամպագորգոր ինչ-որ բաներ անեցել, ես չգիտեմ, ես չեմ կարող 100%-ով ասել, որովհետև միգուցե ընտանեկան որոշակի պայմաններ ինձ այնուամենայնիվ ստիպեն լքել հայրենիքը, եւ ես չեմ ուզում ասել, որ ոչ, ես երբեք Հայաստանից չեմ գնալու, բայց ինչպես ասեցի, երբ որ ես հասկացա, որ Հայաստանը իմ ինքնության մի մասն է, ես հասկացա, որ իմ երջանկությունը անմիջականորեն կապված է իմ բարգավաճումը, անմիջականորեն կապված է Հայաստանի բարգավաճման հետ։ Եվ ես եկա այն եզրակացության, որ եթե ես կարողանամ ծավալել ինչ-որ գործունեություն, ունենալ աշխատանք, որը ինչ-որ չափով թեկուզ կնպաստի Հայաստանի զարգացմանը, Հայաստանի բնակչությանը օգտակար կլինի եւ կլինի իմ սրտով, ապա ես ինձ կհամարեմ երջանիկ մարդ։ Եվ այսօրվա դրությամբ Փառք Աստծուն դեռ ես կարծում եմ, որ ես կարողանում եմ դա անել։ Իսկ դուք միշտ եք հայրենիքի մասին խոսելից Դուք շատ լավ հիշում եք, Տիկին Մադոյան, երբ որ ես ռուսաց լեզվի օլիմպիադային էի մասնակցում եւ բանավոր փուլն էր, ես քաշեցի Տոմս Արարատի մասին եւ դուք ասեք, եթե չհուզվի, լավ կլինի, բայց ես այնուամենայնիվ հուզվեցի։ Հուզվեցիք ու այնտեղ դասախոսներից մեկն ասեց, առանց հուզմունքի հնարավոր չի խոսել հայրենիքի մասին։ Հա, երևի այդ հայրենասիրությունը ձեր մոտ գենետիկա է, ոչ միայն գենետիկա, այլ նաև այդ ինքնակրթություն, ինքնաբավության էլեմենտ, որ դուք չեք պատկերացնում, որ դուք կարող եք այլ լինել, քան եք։ Ձեր ուսումնական պլանները, ձեր կենտրոնի աշխատանքը դուք վերջապես բիզնես եք անում։ Բիզնես, որը հնարավորություն է տալիս ձեզ ապրել եւ ապրեցնել, աշխատեցնել, սկզբում ես ինչքան գիտեմ, դուք շատ փոքր խմբով եք սկսել, միայն ձեր խումբներ, հիմա դուք ունեք շատ խմբեր, շատ սաներ, որոնք սիրով են գալիս ձեր մոտ, դուք ունեք ամառային ճամբար դսեղում, մարդիկ ձեզ, որ ճանաչում են, ձեզ կապնում են, էլ փոք չեն գալիս։ Այդ ի՞նչն է, այդ ի՞նչ մեխանիզմ է։ Չէ, նախ ասեմ, որ դա միանգամից չի եղել։ Ես երբ որ 2009 թվականին տեղափոխվեցի Հայաստան, Մոսկվայից, ես հենց այդ տարի էլ ուզում էի այստեղ իմ ուսումնական կենտրոնը ստեղծել, բայց մարդիկ չհավատացին։ Ես փորձեցի օգտագործել նույն մեթոդը, ինչ որ Սոնա Սահակյանը Մոսկվայում իմ ղեկավարը եւ մարդ, ով ինձ շատ բան է սովորացրել, նույն մեթոդներով գնալ, այսինքն հավաքել մարդկանց, հենց տեղում ամբողից վերցնել երեխաներ, իրենց տեղում ինչ-որ բան սովորացնել եւ ցույց տալ, թե մեթոդոլոգիան ինչպես է աշխատում, եւ մարդիկ արագ խոսել անգլերեն։ Ինչ-որ բաներ սովորացնել, ասենք, ինչ-որ բառապաշար թեկուզ։ Եվ մարդիկ չհավատացին։ Մտածեցին, որ դրանք պատրաստված երեխաներ են, նաև մտածեցին, որ չէ, դե երեխաներին այդքան շուտ անգլերեն սովորացնել պետք չի եւ այլն։ Այսինքն պատրաստ չէ սովորեցին, քանի դա առանձին դա մի քիչ առանձին հարց է, հիմնականում ասում են, որ կա որոշակի վտանգ, որ երեխան կարող է կակազել, եթե մայրենի լեզուն ամբողջությամբ ձևավորված չէ, այսինքն կախված երեխայից 3-ից 5 տարեկանից, բայց ես շատ կողմնակից եմ վաղ սովորեցնելուն,
որովհետև նախ ինքս անցել եմ այդ ճանապարհով, ես գիտեմ, որ դա շատ էֆեկտիվ է, եւ երկրորդը մինչեւ 5 տարեկան երեխային սովորացրած բաները շատ ավելի մեծ ազդեցություն են ունենում իր հետագա կյանքի վրա, դա միջազգային հետազոտություններն են ցույց տալիս։ Եվ 2009 թվականից ես այդ պլաններ ունեի, բայց փաստորեն դեռ պարարտ հող չկար։ Եվ ես սկսեցի այստեղ աշխատել այդ ոլորտում, փաստորեն որոշակի համբավ եւ որոշակի հարգանք ձեռք բերեցի, որից հետո մարդիկ սկսեցին ուղղակի ինձ վստահել եւ եկան իմ հետևից եւ ես շատ շնորհակալ եմ, ես ուզում եմ ասել, որ մեր ուսանողները եւ իրենց ծնողները, իրենց ընտանիքները, դրանք հատուկենտ մարդիկ են, որոնց ես շատ եմ հարգում ու շատ եմ գնահատում, մեր սաները գալիս են ընտանիքներից, որտեղ կրթությունը արժեք է, որտեղ մարդիկ հասկանում են կրթության արժեքը եւ պատրաստ են գին վճարել դրա համար։ Այո, շատ կարևոր է։ Մեր պատերազմում պարտության պատճառներից մեկը ինձ թվում է մեր կրթությունն է, մեր կրթության ցածր մակարդակն է եւ այս առումով խնդրում եմ ասեք ձեր պլանների մասին, Միսյաննա։ Որ ասեմ հստակ պլաններ ունեմ, սուտ կլինի, բայց ուզում եմ մի փոքր իմ փորձով կիսվել, երբ որ պատերազմը սկսվեց եւ սկսվեց այդ ինֆորմացիոն պայքարը, ես իմ պատմության գիտելիքները ուսումնասիրելով անընդհատ անգլալեզու եւ ռուսալեզու, բայց շատ անգլալեզու նյութեր էի տարածում, YouTube-յան տեսահոլովակներ, նյութեր եւ այլն, Twitter, Facebook, տարբեր հարթակներում։ Եվ մեկ էլ մի բան ես սարսափով հասկացա, որ ներքին լսարանը տեղյակ չի։ Ներքին լսարանը չգիտի այդ ամեն ինչի մասին, ներքին լսարանը չգիտի հայոց պատմությունը եւ արցախյան հակամարտության պատմությունը եւ հայ-թուրքական հարաբերությունները եւ Տիկին Մադոյան, ես ինքս ուզում եի առաջարկել ձեզ նման ինչ-որ նախագիծ անել եւ ես շատ ուրախ եմ, որ դուք մեկնարկել եք սա եւ ես գտնում եմ, որ այն շատ կարեւոր է մեր հասարակությունը կրթելու, որտեւ այո, մենք ցավոք սրտի մենք չգիտենք։ Եթե մենք չգիտենք ու մենք չենք հասկանում, ինչպես մենք կարող ենք ուրիշին սովորեցնել։ Ռաֆին ասում էր հայրենասիրությունը սկսում է հայրենաճանաչությունից, հայոց պատմությունից, հայ գրականությունից, աշխարհագրությունից։ Այո, այսօր դպրոցներում թերացումներ շատ կան, դա նաև հատուկ քաղաքականության արդյունք է, որի հարվածների տակ մենք ապրել ենք 20-30 տարի, դրսից ավելի շատ թելադրված եւ այնքան էին ասում երկիրը երկիր չի, որ իսկապես դարձանք այդպիսի մի երկիր։ Միսյաննա, այսօր ինչ շատ մեծ ցավ է պատճառում Արցախը Հայաստանին հակադրելը, Արցախցուն Թուրքի տեղ դնելը, Թուրքին ավելի շատ սիրելը, քան Արցախցուն։ Ուր ենք հասնելու մենք այս պառակտումով, ինչի ենք մենք հասնելու սրանով, մենք իրավունք ունենք մեզ այդ ճոխությունը թույլ տալու, այս պառակտումը, այս տարանջատումը, այսօր Արցախն է, վաղը Սյունիքը կլինի, ինչ ասենք Սյունիքն էլ մեզ բեռեր, Արցախից հրաժարվեցինք, հիմա ամեն ինչ լավ կլինի, հիմա Սյունիքի մասին մտածենք, որ վաղ միսօր ասենք ոնց մեր երեխաները չպիտի զոհվեն Սյունիքի համար։ Ինչ կարծիք ունեք այս։ Ճիշտ ասած մի քանի բան ունեմ այդ թեմայով ասելու։ Նախ ես հիշում եմ, ինչ որ հաղորդում էր, փոքր ժամանակ եմ դիտել այն, այսպեսի մի հարց բարձրացվեց, որ երբ որ Հայաստանը սովետական միության մաս էր կազմում եւ հայերը հենց բանակի թեմայով էր, հայերը գնում էին ծառայելու, կորիզ էին, միշտ իրար կողքի են կանգնում, կապ չուներ որտեղից ես, հայ ես։ Հա, ամբողջ սովետական կայսրությունը։ Երբ որ Հայաստանը առանձնացվեց եւ նույն բանակի մակարդակով սկսեցին տարանջատվել վանաձորցի, կիրովականցի, լեննականցի, գյումրեցի, երևանցի եւ այլն։ Եվ կատակի ֆորմատով սկսեցին շարունակել, որ եթե մենակ Երևան անեն, կբաժանվեն մասիվցիներ, բանգլադեշցիներ, եթե մենակ մասիվցիների արդեն շենքերով կբաժանվեն, եթե շենքերով, այսինքն ցավոք սրտի պիտի արձանագրենք, որ մեր ազգի մեջ կա պառակտման ինչ որ հիվանդություն, որը միանշանակ պետք է հաղթահարել։ Ինչ վերաբերվում է Արցախին, ուզում եմ մի փոքր ուրիշ տեսանկյունից դրան նայել։ Վերջերս ուղղակի փողոցով քայլում էի եւ մտածում էի այդ հարցի շուրջ, թե ինչից է, որ որոշ ոչ բոլորն են, որ հայրենիքի կորուստ են զգում։ Արցախի կորուստ։ Մենք անհայրենիք չեն գիտակցում, որ հայրենիք են կորցրել։ Այո, այո։ Ու եկա մի եզրակացության,
ես չեմ կարող ասել, որ ես բավականաչափ պատրաստված եմ եւ իրոք իմ պատասխանը հիմնավորված է եւ այլն, բայց նույն պատերազմի ընթացքում ես ինքս ապացուցում էի, որ ճիշտ է Արցախի հանրապետության անկախության ճանաչումը, ելնելով այդ ազգերի ինքնորոշումը եւ տարածքային ամբողջականությունը, այդ ՄԱԿ-ի հիմնական կետերի դրույթների, որտեղ ես ասում եի Ադրբեջանի հիմնական խաղաքարտը այն է, որ մենք խախտում ենք իրենց տարածքային ամբողջականությունը, մեր պատասխան խաղաքարտը դա ազգերի ինքնորոշման իրավունքն է, բայց մի քանի օր առաջ սուտ փողոցում քայլելուց ես եկա այն եզրակացության, որ քանի որ մենք տարիներով ասել ենք, որ կա Հայաստանի Հանրապետություն ու կա Արցախի Հանրապետություն, այսինքն մարդկանց մեջ նաև այդ մակարդակով սերմանվում է, որ դա ուրիշ պետություն է, դա մենք չենք։ Այսինքն եթե Արցախը ընկել է, մենք չենք ընկել, դա մենք չենք, դա իրանք են։ Եվ փաստորեն ես ինքս ինձ համար սկսում եմ մտածել, որ դա սխալ որոշում էր։ Եվ երևի այն ժամանակին պիտի մենք ճանաչեինք Արցախը։ Դա ինձ համար հարց է, ինչու մենք չենք ճանաչել Արցախը։ Ինչու չենք ճանաչել, այո, որտեղ ասում էին, որ ապրիլյան պատերազմի ժամանակ արդեն հիմա մի քիչ պատմականորեն մոտենանք հարցին, հարցի լուծման 3 ուղի կար, որը Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի օրոք հիմնավորվեց միջազգային հանրության կողմից, ԵԱՀ խմբի, Մինսկի խմբի եւ այլն։ Ադրբեջանն ասում էր տարածքային ամբողջականություն, մենք ասում ենք ազգերի ինքնորոշման, ազատ ինքնորոշման իրավունք եւ ամբողջ միջազգային հանրությունը, ողջ դիվանագիտական կորպուսը պնդում էր հարցի խաղաղ լուծման վրա։ Ուրեմն ժամանակ էր գալիս, երբ որ Ադրբեջանը պահանջում էր իր տարածքային ամբողջականություն, ինչպես դուք ասացիք, մենք էլ պահանջում ենք մեր ազգերի ազատ ինքնորոշման իրավունքից ելնելով ինքնորոշման սկզբունքը եւ Կազանյան 2011 թվականի Կազանյան այդ որոշման մեջ հենց այդպես էլ կար, որ ելնելով ազգերի ազատ ինքնորոշման իրավունքից պիտի գրավյալ տարածքները 5+2 վերադարձնեն, բայց ճանաչվի Արցախի կարգավիճակը Այսինքն որպես անկախ պետություն, թե որպես ավտոնոմ, որպես անկախ Ադրբեջանի ճանաչվի Արցախի անկախությունը, կարգավիճակը տրվի, հետագայում գուցեև ավելի խորացվի դա։ Եվ քանի որ դա չէր կարող խաղաղության պայմաններում արվել, դա Հայաստանի կողմից կդիտվեր որպես նվաճողական քաղաքականություն կամ ինտերվենցիա ինչ-որ ձևով, դա թողել էր պատերազմի ժամանակվա եւ ապրիլյան պատերազմում ասում էին, որ արդեն կառավարությունը Հայաստանի իշխանությունները գնում էին դրան, բայց գիտեք, որ Ալիևը վազելով գնաց Մոսկվա եւ խնդրեց, որ ապրիլյան պատերազմը ասում ենք քարոզիա, Ալիևը գնաց Մոսկվա եւ խնդրեց, որ պատերազմը դադարեցվի եւ մենք չհասցրեցինք ապրիլյանի ժամանակ։ Այդ մասին խոսում Այսինքն այնուամենայնիվ այն փաստարկը, որ բոլորը բերում են, որ պատերազմը անխուսափելի էր եւ այն պետք է լիներ, դա ճիշտ է։ Պատերազմը անխուսափելի էր, պիտի լիներ որոշակի ժամանակ, ապրիլյանն էր, անխուսափելիորեն եկավ եւ եղավ, բայց ինչ արդյունքով մենք ապրիլյանն ու հիմա 2020-ը երբեք չենք համեմատի իրար հետ, 2020-ը մեր հայոց պատմության ամենաողբերգական էջերից մեկն էր։ Երևի մենք 15 թվականի ցեղասպանության ժամանակ այսքան մեծ կսկից չէինք ապրել, որտեղ այն ժամանակ մենք չունեինք հայրենիք, ունեինք Արևմտյան Հայաստան, հայրենազրկվեցինք, բայց մենք հիմա ունեինք Արցախի Հանրապետություն, հսկայական տարածք, 12000 քառակուսի կիլոմետր, որից այսօր մնացել է ընդամենը 2000-ը, ծվեն եղած եւ ամենակարևորը այսօր Հայաստանի Հանրապետության անկախության հարցն է հարցականի տակ։ Այսօր մենք չգիտենք Ալիևը Զանգեզուր Սյունիքի հանդեպ ինչ կանի, իսկ մեր իշխանությունները այդ հարցով բոլորովին չեն զբաղվում։ Լավ, անցնենք առաջ։ Արցախի հարցի հետ կապված նաեւ մարդկանց մոտ ահագնանում է այսպես Հայաստանում հայրենիքում ապրելու հեռանկարի բացակայությունը եւ արտագաղթը։ Հիմա դուք ասացիք, որ դուք չգիտեք կարտագաղթեք թե չէ, բայց ինչևէ այս պայմաններում դուք մնում եք Հայաստանում, ինչ պլաններ ունեք, այնուամենայնիվ ինչ եք անում։ Վերջերս գիտեմ, որ Նժդե եք շատ սիրով ուսումնասիրում։ Նժդեի ուսմունքը ձեզ հնարավորություն է տալիս ձեր պլաններ իրականացնել, ձեր կրթական պլաններ իրականացնել։ Կիսվեք, խնդրում եմ ձեր Նախ մի փոքր մեր պլանների մասին, երբ որ հիմնել եմ Study for Success-ը, սովորել հաջողության հասնելու համար։
սովորել հաջողության համար։ Կրթությունը հաջողության գրավական է։ Նաև, բայց ինչպիսի կրթությունը։ Ես իմ ընտանիքում կրթությունը միշտ արժեք է եղել։ Եվ ես մտածել եմ, որ զուտ սովորելով, լավ ուսանող լինելով կարելի է, չգիտեմ, երջանիկ լինել, հաջողակ լինել, բայց էլի հատկապես Օքսֆորդում սովորելու տարիներին ես հասկացա, որ ուղղակի լավ սովորելը բավական չէ։ Ուղղակի ակադեմիական գիտելիքը բավական չէ, որ նաև շատ կարևոր են այդ փափուկ հմտություններ կոչվածը, սոցիո-էմոցիոնալ զարգացումը եւ հենց իմ թեզը այդ երկու ուղղություններով էր երեխաների մոտ լեզվի եւ սոցիո-էմոցիոնալ ունակությունների զարգացումը եւ ես հասկացա, որ երկուսն էլ կարևոր են, երկուսն էլ պետք են եւ այդ ես շատ եմ ուզում այդ երկրորդ ճյուղը զարգացնել, ես հասկանում եմ, որ ինքս էլ դրանում շատ առումներով թերանում եմ, բայց ես գիտակցում եմ դրա կարևորությունը եւ մենք ուզում ենք մեր սաներին հնարավորինս չափ ոչ միայն ակադեմիական գիտելիքներ տալ եւ համապարփակ, ոչ միայն անգլերեն, եւ դա միայն ինձ չի վերաբերում։ Մեր բոլոր ուսուցիչները իրենց բոլոր ինչ գիտելիք ունեն, ուզում են ամենը տալ իրենց ուսանողներին, ամենը փոխանցել իրենց։ Օրինակ բերեմ, մեր Միս Արմինկան տարական մակարդակի սկսնակներին սովորացնում է երկրներ եւ պետություններ անգլերենով, եւ մենք հատուկ գործիք ունենք, Quizlet է կոչվում, որով ցույց ենք տալիս, սովորեցնում ենք։ Եվ նայում եմ, դիտում եմ Միս Արմինկայի դասը, տեսնեմ ամեն անգամ, երբ որ բան է անում, ցույց է տալիս երկիրը, այդտեղ դրոշն էլ ասում է, տեսեք, այսօր Իսպանիայի դրոշն է։ Տեսեք, այսօր Իտալիայի դրոշն է, դասի դարձան Միս Արմինկա ջան։ Ինչի՞ կամին անգամ է, տեսես դրոշն է, ասում եմ, իսկ Դայանա, ուսանողներս դրոշները չգիտեն։ Ուզում են, որ դրոշներն էլ իմանան։ Երեխաները դրոշներն էլ իմանան։ Մեծահասակները ուզում են, որ դրոշներն էլ իմանան։ Այսինքն մեկը համապարփակ գիտելիքներ է եւ ես ինքս անընդհատ շեշտում եմ եւ իմ ուսանողներին անդադ քաջալերում եմ, որ լավ սովորեք։ Բոլոր առարկաները կարեւոր են, ամեն ինչը կարեւոր է, բայց նաեւ այդ սոցիո-էմոցիոնալ հմտությունները, շփման հմտությունները եւ նաեւ դսեղում մենք հիմա կառուցում ենք ամառային դպրոց, որ մենք արդեն մի քանի բավականին հաջողակ դպրոցներ անցկացրել ենք եւ հետագայում ես ունեմ մեծ ցանկություն դպրոց ստեղծելու, որտեղ կուսուցանվի բարձր մակարդակով գիտություն բոլոր առարկաներից եւ նաեւ ես իմ փորձից ելնելով գտնում եմ, որ այո Դուք ասեք, որ դպրոցում դուք սովորել եք բոլոր առարկաները հավասարաչափ եւ անգամ մաթեմատիկայի, ես հիշում եմ այդ պատմությունը, որ մաթեմատիկայի դասագրքի հեղինակը եկել էր ձեր դպրոց դասալսման եւ զարմացել էր, որ դուք ուզում եք հումանիտար իրավաբանական եք, չէ՞, ժամանակ ուզում ընդունվել, որ այդպիսի մաթեմատիկական ունակություններով, բայց ոչ բոլորը չէ ունեն այդպիսի գենետիկա, այդպիսի ունակություններ։ Հնարավոր է բոլորին հավասարաչափ կրթել։ Շատ եմ մտածել դրա մասին, չեմ կարող ասել, որ ունեմ վերջնական պատասխան, բայց ես կարծում եմ, որ մեթոդոլոգիայից եւ ուսուցչից է շատ բան կախված, այսինքն եթե առարկան հետաքրքիր մատչելի ձևով մատուցվի եւ սիրով, այո, շատ մեծ սիրով, այո, եւ նաեւ ելի եմ ասում ընտանիքը շատ կարեւոր է։ Ես գիտեի, որ ես տարբերակ չունեմ լավ չսովորելու, որովհետեւ ընտանիքս համապատասխան արձագանք կտար։ Իսկ հիմա հիմնականում ձեր սաների ծնողները Արցախյան առաջի պատերազմի եւ դրա հետևանքով թերի կրթություն ստացած մարդիկ են, հիշում եմ ես այն ժամանակ աշխատում էի արդեն վառարանների շուրջ աշակերտներին հավաքում ենք, մի կերպ սովորեցնում ենք եւ դա թերի կրթություն։ Բայց ես եմ չէ ժամանակ դպրոց գնացել, ուրեմն իմ բախտն է բերել, ես լավ դպրոցում եմ ուսանել։ Այսինքն դպրոցը կարևոր էր, ոչ այո։ Այսինքն հիմա եթե մենք ունենք կրթության մեջ թերացումներ, դա որոշ դպրոցների մեղքն է, ոչ թե որոշ ուսուցիչների, ոչ թե կրթական համակարգի, թե բոլորը միասին, Դիանա։ Կարծում եմ բոլորը միասին համակարգից է կախված։ Ես գիտեմ մարդիկ, որոնք հոյակապ մասնագետներ են, բայց իրենք չեն ուզեցել դպրոցում սովորել զուտ այնտեղ տիրող մթնոլորտի պատճառով։ Այսինքն ես ասում եմ կրթությունը պետք է արժեք լինի եւ ես կաշառք վերցնել, կաշառքով գնահատական դնել, ես իմ ուսանողներին ասում եմ կաշառքով պատերազմ չեն հաղթում։ Այո։ Եվ իրոք ես համաձայն եմ, այսինքն թերի կրթություն ստացած մարդիկ ստանում են դիպլոմ, հետո մտնում են սկսում են աշխատել, էլի ինչ որ
ծանոթության շնորհիվ, բայց իրենք լավ մասնագետներ չեն, իրենք չեն կարողանում իրենց գործարքները անել եւ վերջերս այսպեսի մի միտք կարդացի, որ իրականում պատերազմները պարտվում են հաղթում կամ պարտվում են պետական համակարգերը, այսինքն կախված նայես թե քո պետական կառույցը որքան էֆեկտիվ է, դա միայն զուտ բանակը չէ, դա մի բան չէ, համապարփակ է եւ պատերազմի ժամանակ ես ավելի ու ավելի տեսնում էի մեր բացերը, պատերազմը մեր բոլոր թերությունները, որոնց մասին այսպես թե այնպես, այո, սկսած մշակույթից, երբ որ ադրբեջանցիները Twitter-ում տեղադրում էին մեր եկեղեցիների նկարները, ոչ միայն Վասյա был здесь, այլ նաև այնտեղ չգիտեմ Աշոտ պլյուս Նարին է, ու ասում էին, եթե դուք իրենք աշխարհի հնագույն քրիստոնյա ազգն են, այսպես են իրենք իրենց մշակույթին այսպես են վերաբերվում, եւ այո, մեր հասարակության բոլոր ոլորտներում արկա թերությունները պատերազմը ուղղակի ջրիս երես հանեց։ Եվ դրանց բոլորի հիմքում գրեթե այո կրթական համակարգն է։ Սովետական միության տարիներին սովետական կրթական համակարգը այդպիսին էր, բոլոր առարկաները հավասար սովորում էին, ուղղակի այն ժամանակ այդ կրթական համակարգին մեղադրում են նրանով, որ նրանք չէին տալիս հմտություններ աշխատելու։ Բայց այսօր պրակտիկ չէին, բայց այսօր ես տեսնում եմ, որ մեր կրթական համակարգն էլ ճիշտ է բոլոր առարկաները հավասարաչափ չի սովորեցնում եւ այլն, որտեղ արդեն հոսքային կրթություն, իրավաբան է, իսկ քիմիապետ չի կամ բժշկական։ Տիկին Մադոյան, ես միշտ պատմություն եմ հիշում, մեր դասարանում մի աղջիկ էր սովորում, ես միշտ իր օրինակն եմ բերում, որ ասում էր ինձ պատմը ապագա չի, ինձ ապագա չի, սա ինձ ապագա չի, ու գիտեք այդ աղջիկը վերջում ինչով ավարտեց, խաչապուրի է թխում։ Ու ես իմ ուսանողներին ասում, օքեյ, եթե խաչապուրի թխելն է ձեր ապագան, խնդիր չկա, մի սովորեք առարկաները։ Ես չեմ ասում խաչապուրի թխելը վատ է, միգուցե իրոք ինչ որ մեկը ուզում է, չգիտեմ, շատ լավ տաղանդավոր, շինարար, խոհարար, արվեստի մարդ է եւ այլն, բայց ես գտնում եմ, որ ի սկզբանե այդ մոտեցումը, որ դա ինձ ապագա չի, ճիշտ չի։ Ճիշտ չի, գիտելիքը ուժ է, գիտելիքը զենք է։ Միշտյանա, ելք կա ստեղծված իրավիճակից։ Ես ոչ միայն ստեղծված իրավիճակի վերաբերյալ, ես մինչև պատերազմի սկիզբը շատ երկար մտածել եմ Հայաստանի զարգացման ուղիներից, հեռանկարները, կարևորությունը եւ այլն։ Եվ ես միշտ մտածում էի, որ հարկավոր է ազգային գաղափարախոսություն։ Եվ այստեղ երկու հիմնական հարց կար, թե որը պիտի լինի ազգային գաղափարախոսության հիմքը եւ այն գործիքները, որոնց միջոցով այդ գաղափարախոսությունը պիտի տարածվի։ Հիմա խոսեմ գործիքների մասին, հետո հիմքի մասին։ Ես եկա այն եզրակացության, նաև ուսումնասիրելով որոշ երկրներ, թվում նաև Չինաստանի փորձը օրինակ, ես եկա այն եզրակացության, որ մեդիան, սոցիալական մեդիան եւ սոցիալական գովազդը, այսինքն հաղորդումներ հեռուստատեսությամբ, կարճ հոլովակներ, նույն Չինաստանի մասին ասում են, որ իրենք այդ կարճ սոցիալական հոլովակներ ունեն, թե ինչպես պետք է հանրության մեջ իրենց պահեն, հա, ինչ որ որոշակի հանրային վարքի նորմեր, հաղորդումներ, կարճ հոլովակներ, բիլբորդեր, այսինքն գովազդը փողոցում կարճ ինչ որ ազդեցիկ ուղերձներով եւ ամենահիմնական եւ ամենաուժեղ զենքը կրթությունը դպրոցը պիտի լինի այնտեղ դպրոցը ոչ թե բուհետ առհասարակ կրթական համակարգը սկսած դպրոցից որտեղ անընդհատ այդ գաղափարախոսությունը պետք է շեշտվի եւ դա պետք է արվի անկեղծորեն։ Դա չպիտի ինչ որ արհեստական մակերեսային բնույթ կրի, երբ որ նույն մարդիկ, ովքեր դրա մասին խոսում են, իրենք իրականում դա չեն անում եւ դա բերում է հիասթափության։ Եվ դա բերում է, որ մարդկանց դա զուտ խոսքեր են։ Ինչ վերաբերում է հիմունքներին, պատերազմի սկսվելուց հետո շատ սկսեցի տարբեր գրքեր ուսումնասիրել, այն ինչ որ խորհուրդ էին տալիս, օրինակ մի գիրք կա Why Nations Fail, ինչու են ձախողում ազգերը, չհավանեցի, գտա, որ այնտեղ տրված դրույթները բավականին մակերեսային են եւ չեն համապատասխանում իրականությանը շատ երկրներում։ The Art of War, պատերազմի արվեստը, էլի հասկացա, որ ոչ այդքան կարևոր է եւ ոչ այդքան համապատասխանում է մեր արդիական համապատասխանում է մեր իրականությանը եւ ինձ համար հիմա կան երկու հիմնական հիմունքներ,
Մեկը The Startup Nation-ը, ստարտափների ազգությունը, որը խոսում է Իսրայելի հաջողության մասին եւ գիրքը կետ առ կետ քննարկում է թե որն է Իսրայելի հաջողության գաղտնիքը բոլոր մակարդակներով եւ դա նախ եւ առաջ ազգային մտածելակերպի մակարդակով եւ երկրորդը միանշանակ նժդե։ Ազգային ոգի։ Ճիշտն ասած, նժդեհի մասին Ես ֆաշիզմի հետ են համեմատում։ ասեմ, ես ինքս նժդեհի մասին վաղուց եմ լսել, բայց ես էլ խուսափում էի նույն այդ հիմունքն է, որ նա ֆաշիստ է եւ այլն, եւ անկեղծ չեմ կարող հիմա հստակ ասել ինչի ինձ ստիպեց, բայց ես սկսեցի հենց էջերի մորագրից եւ բաց նամակներ հայ մտավորականությանը եւ ես նախընտրում եմ աուդիոգրքեր։ Ես աուդիոգրքեր եմ շատ լսում։ Առաջին իսկ մի քանի րոպեներից հետո ես հասկացա, որ սա մի այլ կարգի արդիական է։ Ու այն բոլոր թեմաները, այո, այն բոլոր թեմաները, որոնք այսօր գիտակից ընտանիքներում, սեղանների շուրջ քննարկվում են, նժդեհը արդեն քննարկել է եւ ոչ միայն քննարկել է, պատասխանները տվել է ուղիներով։ Ուղին ցույց է տվել։ Եվ այսինքն վերադառնալով մեր հարցին, ես գտնում եմ, որ այո, ազգային գաղափարախոսության հիմքը պետք է լինի նժդեհը։ Պետք է լինի նժդեհը, իսկ ֆաշիզմի հարցով ես օրինակ նույն իմ ուսանողներին, երբ որ բացատրում եմ, այսպես եմ ասում, ֆաշիզմի եւ նժդեհի ազգայնականության տարբերությունները, հա, ֆաշիստը ասում է ես բոլորից լավն եմ, բոլորը պիտի ինձ ծառայեն։ Բոլորը ինձնից երկրորդական են, բոլորը ինձ պիտի ծառայեն, ես գնալու եմ բոլորի երկրները զավթել։ Ազգայնականն ասում է, եթե դու իմ վրա հարձակվում ես, ես իրավունք ունեմ ինձ պաշտպանելու։ Ես իրավունք ունեմ իմ տարածքը, այո, դա ինքնապաշտպանության եւ սպանության տարբերությունն է։ Եվ իրոք նժդեհը բոլոր մակարդակներով հարցը տվել է, պատասխանը տվել է։ Բանակն ինչպիսին պիտի լինի, առաջնորդը ինչպիսին պիտի լինի, կուսակցությունները ինչպիսին պիտի լինեն, դպրոցն ինչպիսին պիտի լինի, եկեղեցին ինչպիսին պիտի լինի, մեր մտածելակերպն ինչպիսին պիտի լինի, հերթով հատ առ հատ հարցերը տալիս է հայ-թուրքական հարաբերությունները, պատերազմին ամեն ինչ ու շատ պրակտիկ գործնական քայլերը, ոչ ինչ որ տենց վերացական, պաթետիկ ընկած համաշխարհային փորձ փնտրում, գտնում մենք մեր նժդեհն ունենք, ինչու չենք կիրառում նժդեհի գաղափարները։ Ինչու չենք նժդեհի գաղափարախոսության դաստիարակումները։ Սա բերում է մեզ մեկ այլ խնդրի, որ մենք ունենք։ Սևակն ասում էր, մենք մեզ ոչ ոքի չենք գերադասում, բայց իրականում մենք մեզ բոլորից ցածր ենք դասում։ Այո, թերարժեքության Դիանա ջան, դա եկել է ցեղասպանությունից, դա ցեղասպանությունից մնացած բարոյա հոգեբանական։ Տիկին Մադեն, բայց այսօր երբ որ մարդիկ ես ուղղակի ինձ մոտ sense բան է, որ ես անդադ կոպիտ ասած կռիվ եմ անում բոլորի հետ, որ ինչի են իրենք լատինատար հայերենով գրում, չէ՞։ Եվ պատճառներից մեկը այն է նաև որ մարդիկ գտնում են դե հայերենը տենց երկրորդական լեզու է, ինքը կարևոր չի, անգլերենը, լատիներեն տառերը իրենք ավելի cool են, իրենք ավելի արդիական են, գլոբալիզացիա։ Դե գլոբալիզացիան մեր տունը քանդեց, դրա համար մենք այսպիսի կապիտուլյացիայի ենթարկվեցինք։ Այնպես որ այո, մենք պիտի ճանաչենք եւ գնահատենք մեզ, ճանաչենք եւ գնահատենք մեր մշակույթը, մեր մեծերին եւ նժդեհին։ Նույն նժդեհն է ասում, նժդեհը խոսում է մեծ մեռելների պաշտամունքի մասին եւ խոսում է ազգային տոների մասին, ոչ միայն եկեղեցական, այլ ազգային տոների մասին, որոնք պիտի կրթեն ազգը, եւ նույն նժդեհը խոսում է նաեւ կոսմոպոլիտիզմի մասին եւ ինչու է դա վտանգավոր մեզ համար եւ նա խոսում է որ իրականում կոսմոպոլիտը ինքը շատ վերացական հայացքներ ունի եւ դա պրակտիկ չէ եւ նա ասում է եթե դու քո ազգը չես սիրում դու ինչպես կարող ես մյուսներին սիրել եւ ես դրան եմ ես հանդիպել եմ դրան ես հարգում եմ հայրենասերներին բոլոր ազգերի մեջ եւ նժդեհն ասում է որ հայրենասիրությունը դա բարձր մարդկայնության եւ բարոյականության հիմք է։
Եվ ասում է հայրենիքը հավիտենական արժեք է։ Մենք ունենք հայրենիք, պիտի պահենք։ Մենք ուրիշ տարբերակ չունենք։ Մենք մեր հայրենիքը չենք կարող ուրիշներին թողնել։ Մենք պետք է պահենք, մենք պետք է մնանք մեր հողում եւ պահենք մեր հայրենիքը։ Միս Դիանա ջան, շնորհակալություն։ Դուք փաստորեն չեք կոփվել, այսպես ասած, էլի հայրենիքի մասին խոսելիս հուզվում եք։ Ես պատկերացնում եմ ձեր դասերը ինչքան հուզական են եւ ինչքան անկեղծ։ Շնորհակալություն, մնացեք Հայաստանում, արարեք Հայաստանի, հանուն մեր բարօրության, հանուն մեր բարեկեցության։ Եվ այս պատերազմը երևի կգնան, կանցնեն, մենք Աստծո կողմից ընտրյալ ժողովուրդ ենք, մենք ուրիշ տարբերակ չունենք։ Ստեսություն, շնորհակալություն։ Ես էլ հուզվեցի։